Հայաստանի ներքին գործերի նախարարությունն ու Եվրոպոլը կգործակցեն։ Համապատասխան համաձայնագրի վավերացման հարցը դրական եզրակացություն ստացավ ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի նիստին։ Համաձայնագիրը նստեության միտված է անդրազգային, անդրսահմանային հանցավորության դեմ պայքարին, մասնավորապես թմրամիջոցների ապոնի շրջանառության դեմ պայքար, միգրանտների մակսանենգություն, կիբերհանցավորություն, ապոնի ծագում ունեցող ակտիվների վերականգնում, փողերի լվացում, մարդկանց տրաֆիկինգ և հանցավորության այլ ոլորտներում համագործակցություն։ Հիմնական զեկուցող ներքին գործերի փոխնախարար Արփինե Սարգսյանը նաև տեղեկացրեց, որ այս պարագայում ներքին գործերի նախարարությունը հանդիսանում է ոչ թե կառավարության առանձին անդամ, այլ Եվրոպոլի հետ գործակցող Հայաստանի իրավապահ համակարգի միասնական ներկայացուցիչ։ Կնշանակվի Եվրոպոլի հետ գործակցության կապի սպա, որը կապահովի տեղեկատվության փոխանակումն ու հետադարձ կապը հայկական իրավապահ համակարգի և Եվրոպոլի միջև։ Հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի հարցինի պատասխան Սարգսյանը մանրամասնեց, թե համաձայնագիրը վավերացնելուց հետո ինչ ծավալով են օգտագործվելու դրա հնարավորությունները։ Պրակտիկ առումով, եթե նշեմ, ինչպիսի բովանդակություն ունի համաձայնագիրը, էությունը հետևյալն է, մեր կապի սպան, որը կներկայացնի մեր ամբողջ իրավապահ համակարգը, կունենա Նիդերլանդերում համապատասխան նստավայր, որի միջոցով Եվրոպոլը կպարտավորվի ապահովել անվտանգ կապուղու համար անհրաժեշտ թե ենթակառուցվածքները, թե մնացյալ բոլոր համալերող սարքավորումները, սարքերը, ընդ որ մի Եվրոպական միության հաշվին է լինելու ամբողջ պրոցեսը, և նաև համանման ենթակառուցված մենք ունենանք Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության շենքում, կապի սպան կունենա հասանելիություն իրավապահ համակարգի բոլոր հնարավոր դատաբազաներին, որոնք թույլ կտան ըստեյության ապահովելու փոխգործակցությունը Եվրոպական միության և Հայաստանի Հանրապետության միջև, և սա կապահովի 24-7 ռեժիմով, այսպես ասեմ, սահուն համագործակցություն Եվրոպոլի և Հայաստանի Հանրապետության միջև։ Հարակից զեկուցող հանձնաժողովի անդամ Քրիստինե Պողոսյանը նույնպես կարևորեց համաձայնագրի ընդունումը։ Նա ընդգծեց այն հանգամանքը, որ Եվրոպոլի գործունեության բովանդակությունը հետախուզական վերլուծ ի տարբերություն Ինտերպոլի, որը ոստիկանական լիազորություններով օժտված մարմին է, Եվրոպոլը ձերբակալելու և հարցաքննելու լիազորություններ չունի։ Հանձնաժողովը նաև դրական եզրակացություն տվեց ներքին գործերի նախարարության և Եվրոպոլի միջև անվտանգ կապուղու մասին փոխմբռնման հուշագիրը վավերացնելու օրենքի նախագիծը։ Այդ հուշագրով կարգավորվում են անվտանգ կապուղու ենթակառուցվածքների հետ կապի, նաև կապի սպայի նշանակման հարցերը։ Արփինե Սարգսյանը նաև տեղեկացրեց, որ կապի սպան Եվրոպական միության և Եվրոպոլի հետ որևէ աշխատանքային հարաբերություններ չի ունենալու։ Նա մեր երկրի լիիրավ ներկայացուցիչը և հանդիսանում է Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգի աշխատող։ Ըստ էության, այս երկրորդ համաձայնագիրը գալիս է լրացնելու առաջին համաձայնագրին։ Գիտենք, որ Եվրոպական միությունը գաղտնիության ապահովման հետ կապված տարբեր դիրեկտիվներ ունի, մեր ներպետական ընթացակարգերի եւս այդ առումով ավական կարգավորումներ ունեն, և փող, այսպես ասեմ, հարգման սկզբունքով այդ բոլոր կառուցակարգերը նախատեսված են փոխանցման հուշագրի շրջանակներում։ Ինչպես նշեցի, անվտանգ կապուղու ապահովման հետ կապված հիմնական ծախսերը Եվրոպոլի գործընկերների վրա է լինելու, հենվելու ենք նրանց աջակցությանը։ Անվտանգ կապուղին ապահովող կապի սպայի տեսանկյունից Եվրոպոլը կաջակցի նստավայր գտնելու և մնացյալ հարցերում, սակայն հիմնական բնականաբար աշխատավարձային և մնացյալ հարցերը կլինեն Հայաստանի Հանրապետության պարտավորությունների շրջանակներում։ Հարակից զեկուցող անձնաժողովի անդամ Վիլեն Գաբրիելյանն նշեց, որ հուշագրով նախատեսվում է տեղեկությունների արագ փոխանակման համար ստեղծել անվտանգ կապուղիներ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության և Եվրոպոլի միջև։ Ըստ պատգամավորի, կապուղու անվտանգության ապահովումը Հայաստանի Հանրապետության պատասխանատվության գոտում նշանակում է արդյունավետ հակազդեցություն հետախուզական ներթափանցմանը, չարտոնված արտահոսքին, կապուղու վրա արտաքին ապակառուցողական ազդեցությանը, տեղեկությունների նենգափոխմանը։ Կապուղու անվտանգության ապահովման միջոցով նաև կկանխվի երրորդ կողմին տեղեկությունների չարտոնված փոխանցումը։ Նարեկ Արուշանյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։